ոչ մի տեղ, ոչ մի դեպքում, ոչ մի գործողության, ռազմական գործողության հրաման չի տրվել։ Չեմ կարծում, որ կար պաշտպանության նախարար, որ պատրաստ չէր լինի մինչև այսօր, պատրաստ չէր լինի կրակելու հրաման տալ։ Միայն ու միայն մեկ հոգուց է գալիս։ Սա փաստ է նրա մեջ, որ հաստատվում է այն ինչ որ ես ասել եմ, որը հրապարակելու եմ, որ ինքը ստորագրել է փաստաթուղթ, որով հանդիսանում է արդ երկրի գործակալ։ Եվ մենակ ինքը չի։ Եվ այսպես շարունակ մենք կորցնելու ենք ամեն ինչ։ Կորցնում ենք, արդեն կորցնում ենք։ Եվ փաստացի ստացվում է նա, ու ես չեմ զարմանա, որ այդ, չգիտեմ, հիմնարկը, որ պիտի բացեն, որ սպասարկի այդ Մեղրիի տարածքը, որ այդ հիմնարկի մեջ լինեն թուրքեր եւ ադրբեջանցիներ։ Բացարձակ չեմ զարմանա։